Բարի լույս ու բարի առավոտ Կոտայք TV ուղի եթերում իր աշխատանքն է մեկնարկում Բարի լույս ծրագիրը։ Ես Երվան Մարեյանն եմ, ողջունում եմ ձեզ, մաղթում բարի առավոտ, արդար առավոտ ու արևով լեցուն առավոտ, թող յուրաքանչյուր առավոտները ձեզ համար լինեն բարի ու նպատակների իրագործման ժամանակաշրջան։ Բոլորս էլ գիտենք, որ առավոտները մեր միտքը այնքան պայծառ է, որ մենք պետք է մեր նպատակներին տանք իրականություն, տանք ընթաց, որպեսզի դրանք իրականանան, թող ձեր նպատակները լինեն բարի և Աստծո կողմից օրհնված։ Այսօր նոյեմբերի 18-ն է, օրը 2-7, 2024 թվական, թերևս նոյեմբերը կարծես թե ուզում է մոտենալ իր ավարտին, իհարկե օրեր կան, բայց արդեն նոյեմբեր ամիսն էլ կամաց-կամաց հրաժեշտ ենք տալիս և դիմավորելու ենք դեկտեմբեր ամիսը, ապա ամանոր, նոր տարի, նոր խնդություն, նոր սպասելիքներ։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք ու շարժման բարիքներից, որոնք օգնում են վերականգնել օրգանիզմի ուժերն ու առողջ մնալ։ Ուշ աշնանն ու ամբողջ ձմռանը մինչև վաղ գարուն սննդակարգում պետք է ներառել մթերքի այնպիսի տեսակներ, որոնք կամրացնեն օրգանիզմը, ձմռանը կպաշտպանեն վիրուսներից և կնվազեցնեն հիվանդանալու ռիսկը։ Եվ այսպես, թուրինջ, այս յուրօրինակ պտուղը հակառիթմիկ, ջերմիջեցնող հատկություններ ունի, նվազեցնում է վատ խոլեստերինը, բարելավում է մարսողությունը։ Թուրինջի ամենաօգտակար մասը պտուղը պարունակող սպիտակ թաղանտն է, որը պետք չէ հեռացնել, այն շատ օգտակար է։ Թուրինջն ուտելուց անմիջապես հետո զգացվում է դրա թարմացնող ուժերը վերականգնող ազդեցությունը։ Չիչխանը մաքրում է արյունը, օգտակար է ստամոքսի ցածր թթվայնության ժամանակ։ Չիչխանից թեյ կամ թուրմ են պատրաստում, այն ուշ աշնան ու ձմռան ամենահիանալի բարիքներից է համարվում։ Եթե չիչխանից պատրաստված թեյին ավելացնենք նաև մի փոքր կոճապղպեղի արմատ, մեղր, մեխակու դարչին, ապա ամպելիքի օգտակար հատկությունները կբազմապատկվեն, այն նոր ուժ կհաղորդի, կօգնի նաև հաղթահարել մրսածությունը, կոկորթացավը, կբարելավի թոքերի ու ստամոքսի աշխատանքը։ Հաջորդը նուրն է։ Հեմոգլոբինի մակարդակը բարձրացնելու, իմունիտետն ամրապնդելու ամենաարդյունավետ միջոցներից է նուրը։ Այն օրգանիզմը մաքրում է մանրեներից, հիանալի հակաօքսիդանտ է, օգտակար է մրսածության ժամանակ։ Նուրը պետք է ուտել կորիզներով, կորիզներում պարունակվող յուղը նույնպես շատ օգտակար է։ Հաջորդը խնձորն է։ Խնձորը խորխաբեր հատկություն ունի, շատ օգտակար է մրսածության ժամանակ։ Խնձորը կարելի է մեղրի է դիեփել, խորթ է տրվում թարմ խնձորից կամ խնձորի չրից կոմպոտներ եփել, ավելացնել նաև հատապտուղներ, օգտակար հատկություններն ավելացնելու համար։ Բոլորս էլ լսել են կիտրոնի օգտակար և բուժիչ հատկությունների մասին։ Կիտրոնը նույնպես մաքրում է արյունը, նպաստում է արյան շրջանառության բարելավմանը։ Կիտրոնը խորհուրդ է տրվում օգտագործել առավոտյան և երեկոյան, այն շատ օգտակար է մրսածության ժամանակ։ Կիտրոնը կարելի ավելացնել ոչ միայն թեյի մեջ, այլև այլ ըմպելիքների ու կերակրատեսակների, որոնց հետ համադրվում է։ Իհարկե, երբ որ մենք մրսածություն ենք ունենում մի որոշ չափով, անպայման մեզ առաջարկում են կիտրոնով թեյը, իսկ կիտրոնը գիտենք, որ բարձրացնում է և իմունիտետը, և իհարկե մրսածության ամբողջ ֆոնը մեր օրգանիզմից դուրս է մղում։ Ծաղկա կաղամբ։ Այս բանջարեղենի օգտագործումը բարելավում է մարսողության և սիրտանոթային համակարգերի, ինչպես նաև լիարդի աշխատանքը։ Հետազոտությունը ցույց է տվել, որ շաբաթական 3 անգամ ծաղկա կաղամբ օգտագործող մարդկանց մոտ նյութափոխանակությունը բարելավում է։ Դդում, չափազանց օգտակար այս մթերքը մենք այնքան էլ հաճախ չենք ներառում մեր սննդակարգում, բայց հարկ է հիշել, որ այն մեծ քանակությամբ վիտամիններ և միկրոտարեր է պարունակում, մասնավորապես կալիում։ Որոշ հատված ներկայացրեցինք պատրաստված նյութի մեջ, աշնանային մթերքներից ու հատապտուղներից, դուք իհարկե պետք է շատ ու շատ օգտվեք աշնան բարիքներից, որտև ամբողջությամբ արևը իր մեջ ներառած մրգեր, բանջարեղենները հենց լինում են աշնանը, դե իհարկե տարվա յուրաքանչյուր ժամանակաշրջանում մրգեր, բանջարեղեններ օգտագործելը մեր օրգանիզմը հարստացնում է վիտամիններով և անհրաժեշտ միկրոտարերով։ Անպայման դուք եղեք ուշադիր ձեր առողջությանը, օգտագործեք թարմ մթերք, թարմ բանջարեղեն և եղեք առողջ։ Այս պահին առաջարկում եմ, որպեսզի լավ տրամադրություն ապահովենք միասին, վայելենք լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրերին։
Լավ տրամադրության համար պետք է լավ երաժշտություն եւ իհարկե ժպիտներ ամենակարևորը։ Մենք սիրով եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս ու բարի առավոտ բոլոր այն մարդկանց, ովքեր հենց նոր են միացել Կոտայք TV-ին ու դիտում են բարի լույս ծրագիրը։ Եվ այսպես, մենք արդեն իսկ ունենք հյուրեր, չեմպիոններ։ Մեր հյուրերն են Գագիկ Ծառուկյանի անվան Աբովյանի սպորտի և մշակույթի համալիր կենտրոնի ազատ ոճի ըմբշամարտի մարզիչ, միջազգային կարգի մրցավար Սմբատ Մինասյանը, բարև ձեզ, ձեզ, ընկեր Սմբատ, և նույն սպորտաձևի մարզիկ Սահակ Հովանեսյանը, բարև ձեզ, Սահակ ջան, բարև ձեզ, շնորհակալություն մեր տաղավարում լինելու համար, շնորհակալություն ձեր թանկ ժամանակից կտրելու և այսօր մեզ հյուր լինելու համար, ընկեր Սմբատ, մենք ենք շնորհակալ։ Ընկեր Սմբատ, նախ ուզում եմ խոսել ազատ ոճի ըմբշամարտից, որովհետև կարծես թե մեր տաղավարից, մեր եթերից բազմաթիվ անգամներ հնչել է տարբեր սպորտաձևերի մասին, բայց ազատ ոճի ըմբշամարտը այսօր դուք պետք է ամբողջ իր հմայքով ներկայացնեք, թե ինչու մարզիկները ընտրեն որպես սպորտաձև ու ընտրեն որպես ազատ ոճի ըմբշամարտ։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ազատ ոճի ըմբշամարտը միշտ եղել է Աբովյանում և կա պիտի լինի։ Ես բավականին տարիներ, 25 տարից ավել աշխատում եմ այդ մարզադպրոցում, դուք նշեցի Գագիկ Ծառուկյանի անվան և դա ամեն ինչ ասում է։ Ունեցել եմ շատ լավ սաներ, որոնք մասնակցել են և Եվրոպայի առաջնության, և աշխարհի առաջնության, եղել են մրցանակակիրներ, Հայաստանի չեմպիոններ, մրցանակակիրներ, ճիշտ ասած, ազատ ոճը մեն սպորտաձևն է, որ բոլոր երեխաները ձգտում են դրա։ Բոլոր երեխաները ձգտում են և շատ, ասում եմ, շնորհալի երեխաներ ունեցել ենք և կունենանք, ունեցել են բազմակի անուններով, եթե շեշտեմ, շատ շատ են։ Շատ են, այո, 25 տարվա մեջ, 25 տարվա մեջ այդքան երեխաները հաստատ կլինեն, եկել անցել են և կապը միշտ կա երեխաների հետ, այն սպորտաձևն է, սա ընտանիք է։ Ազատ ոճի ըմբշամարտը մեծ ընտանիք է, որ երբեք մեկը մյուսից չեն հրաժարվում, ցանկացած պարագայում կգտնվեն մեկը մյուսի կողքին։ Ինչով է առանձնահատուկ, ինչի գալ հենց ազատ ոճի ըմբշամարտ, այն նշեցիք, որ երեխաներին շատ է գրավում, առանձնահատկությունն ու կարևոր պայմանները, այսպես ասած, որտեղ սպորտաձև հաճախելիս անպայման պետք է հաշվի առնել քո ցանկությունները, քո նախասիրությունները, ինչու հենց ընտրել տվյալ սպորտաձևը, տվյալ ոճը։ Աբովյանում ուրեմն զարգացած են հիմնականում ազատ ոճը, սամբո, ջուդո, ծանրամարտ, բոքս եւ բացառություն չի մեր սպորտաձևը, որովհետեւ երեխաները իրոք շատ են սիրում ազատ ոճի ըմբշամարտը, ազատ ոճի ըմբշամարտը դա, սենց ասեմ, մեր կյանքի իմաստն է։ Մարզվելուց աշխատում եմ այն ոտերից միջև մազերը, բոլոր մկանային, բոլոր խմբերն աշխատում են և շատ ծանր սպորտաձև է, սենց ասեմ, որ շատ հեշտ է ազատ ոճով զբաղվելը, չէ, բայց երեխաները, ովքեր սիրում են, ասենք առաջինը իրենք սիրում են ինձ, որ գալիս են այդ սպորտաձև, այո, սիրում են մազիչին և մեծ հաճույքով հաճախում են մեր սպորտաձևը և դա ինձ շատ ուրախացնում է։ Այս տարիներին շատ ու շատ մարզիկներ են եկել ու անցել, բազմաթիվ չեմպիոններ, որ տարիքից կարող են ընդունվել ազատ ոճի ըմբշամարտում պարապմունքներին մասնակցելու համար։ Հիմնականում ընդունվելու համար 8-ից 10 տարեկան այդ ընթացքում, որտեղ դրանից փոքր երեխաները սիրում են խաղալ, իսկ ազատ ոճի երեխաները մեր համար այդ մանկապարտեզի համար են, միջև 8 տարեկանը դեռ չեն ըմբռնում, ինչի համար են եկել ազատ ոճ։ Բայց նրանց համար էլ կա, չէ՞, հատուկ ծրագիր գրված, օրվա կանոնակարգով։ Կա, բայց աշխատում ենք, որ գիտեք, երբ որ ծնողները գալիս են, իմ երեխան այսպես, այսպեսին, այսպեսին է տունը, դա ծնողի տեսակետն է հիմնականում, պետք է երեխան ինքը հասկանա ինչի համար է եկել, երբ որ խոսում ես երեխայի հետ, ասենք ցույց ես տալ ինչ-որ հնար, պետք է ինքը ընկալի այդ հնարքը, բայց երեխան այդ տարիքում սիրում է խաղալ, երբեմն վերցնում ենք փոքր ու 7 տարեկան,
բայց իրան այնտեղ շատ լուրջ չենք վերաբերում, որ ինքը հենց այդ օրվանից պետք է մեծ արդյունքներ ցույց տա, թողնում ենք ինքը իրա խաղալով գահասնի ինչ որ արդյունքի, ու նոր սկսում ենք իրա հետ պարամունքների իրականացում։ Այ ինչպես ծնողները վստահ են, հա, եւ ձեր հանդեպսերը կարծում եմ չի պակասելու, ավելանում է օրեցոր, ինչպես վստահել մարշչին ու վստահել նաև սպորտաձևին։ Այ երեխաներին համոզելը, բերելը տվյալ սպորտաձև այդ տարիքում, ինչպես նշեցիք, այնքան էլ հեշտ չէ, նրանց ամբողջ ուշքու միտքը խաղային պրոցեսներն են։ Այո, ճիշտ։ Ուրեմն ծնողները առաջին, ես էությամբ փափուկ մարդ եմ, բայց պարապի ընթացքում դա շատ չի օգնում։ Չէ, ընդհանրապես այդ փափկությունը պարապմունքի ժամանակ չի երևում։ Շատ խիստ եմ պարապմունքի ժամանակ։ Սահակի օրինակով ուրեմն բերեմ, երբ որ ինքը եկավ պարապմունքին, կտոն իր տարիքի համեմատ քաշը շատ բարձր էր եւ միշտ ինքը մրցումներին կպել է ավելի մեծ տարիքի երեխաների հետ։ Սենց ասեմ, իր բարեկամները չեն ուզել, որ ինքը շարունակի այդ ըմբշամարտով զբաղվել, քանի որ ինքը միշտ տարիքային, ինքը 2007 թիվա, բայց ինքը կպել է 2004-3, ասենք երբ որ ինքը այդ տարիքում մրցանակային տեղ էր զբաղեցնում, այդ մեր համար շատ մեծ բան էր, քանի որ մեր ըմբշամարտում 1 տարի տարբերությունը ահագին փոփոխություն է տալիս։ Հետո եկավ իր տարիքը, արդեն որ 14-15 տարեկան էր, մասնակցեց մեր Հայաստանի առաջնությանը, Հայաստանի առաջնության, ուրեմն գոտեմարտելա 4 այդ դերահասներին 7-15, ասենք ասեմ, որ մշամարտի հասկացողները գիտեն 7-15 որն են, ուրեմն 4 գոտեմարտ արել, 4 գոտեմարտ ընդհանրը տևելա 2 րոպե։ Ասինքա միավորների բացարձակ առավելությամբ հաղթել է բոլոր իր հակառակորդներին եւ գնացինք Եվրոպայի առաջնության իր քաշային կարգում, ուրեմն քաշը չէր հերիքում, ասինքա մենք ինքը իր քաշը 71 կիլոգրամ էր, ինքը կպնում էր 75, իսկ 75-ի համար քաշ են գցում, որ հասնեն այդ քաշին, ինքը 4 կիլո տարբերությամբ մասնակցել է Եվրոպայի առաջնության եւ դարձել երկրորդ մրցանակակիր այդ 7-15-ը, դերահասների Եվրոպայի առաջնությունը, որը մեր համար մեծ պատիվ էր, առաջին մարզիկն էր, որ Աբովյանից բերել է մեդալ։ Դրանից հետո մարզումները շարունակել ենք եւ մի տարի հետո արդեն 7-17, արդեն պատանիների Եվրոպայի առաջնությանը, այդ ժամանակ մեր համար, չգիտեմ, առաջին մրցումներ, որ ես էլ եմ մասնակցել, ինձ էլ են գործուղել, շնորհակալություն մեր ֆեդերացիայի անձնակազմին, ընկեր Արայիկից շատ շնորհակալություն, որ շատ մեծ աջակցություն է արել մեր համակապետից, ամեն ինչով աջակցել են եւ ընկեր Բաբայանը, եւ ֆեդերացիան, եւ տնօրինությունը, ասենք չի եղել մի հարց, որ ասենք ես խնդրեմ, այդ հարցը մնա թերի, բոլորը կատարվել են, չգիտեմ, մի գուցե դա մեր սպորտաձևից է, որ բոլորը այդքան լավ են վերաբերվում, որովհետև ընկեր Բաբայանն էլ ամեն ինչով աջակցել է մեզ, ես շնորհակալ եմ բոլորից։ Մի խոսքով գնացինք Եվրոպայի առաջնություն, Եվրոպայի առաջնություն ուրեմն Սերբիայում էր, Նովի Սադ, առաջի ուրեմն, երբ որ նոր ես մտնում այդ, քանի որ միջազգային մրցումների շատ չենք մասնակցել, առաջին մրցումը միանգամից Եվրոպայի առաջնություն, դա մեծ պատասխանատվություն է եւ հաճելի է, որ քո մարզիկը իրոք լավն է, գլուխդ կախ չես գալու, այդ մեծ հպարտությունը եւ մարզչի համար եւ նաեւ մարզի երկրի համար եւ ասենք հավատը, որ հավաքականի մարզիչներն էլ նույնը, ընկեր Արշակը նույնպես նույն հավատով, իրաց բարի խորհուրդներով, ասինքն բոլորը հավաքականի մարզիչներին, եթե թվարկեմ, իրաց ասենց ասեմ, այն մի հատ քաղցր խոսքներ մեծ օգուտ է տալիս այդ ժամանակահատվածում, ընկեր Արշակներ, ընկեր Ռավոներ, մեր հավաքականի մարզիչները
ասենք հավատացել են, որ ինչ-որ բան կլինի։ Ուրեմն առաջի գոտեմարտը ռումինացու հետ էր, առաջի գոտեմարտը, այն սկզբի գոտեմարտը մի քիչ ծանր գոտեմարտը, կարող է շատ ուժեղ լինես, բայց մի քիչ պատասխանատվության զգացումը այդ գագաթնակետին է հասնում։ Հա, հաղթեցինք 1 հաշով, հաղթեց ռումինացուն, որից հետո արդեն որ ասեմ բացել էր։ Երկրորդ գոտեմարտը իտալացու հետ էր 10-0, բացարձակ առավելությամբ հաղթեց։ Երրորդ գոտեմարտը ուրեմն ռուս ըմբիշի հետ էր Իսաև, Կասաև, դրա պարտվեց այդ գոտեմարտում, և երրորդ տեղի համար գոտեմարտը մեր համար ամենածանր գոտեմարտներ հավաքականի համար։ Ինչով? Ինչով էր պայմանավորված, պայմանավորված էր, որ գոտեմարտել էր ադրբեջանցի ըմբիշի հետ։ Գոտեմարտից առաջ, երբ որ բարձանում ենք գորգ, ես միշտ ինձ կպում եմ, ասում, սա պետք կրես, ասենք վստահությունը, այդ ինքերսը մատ անպայման կրելու եմ, ես դրան չեմ կարակրվեմ։ Պատկերացրեք, երբ որ վերջում, գոտեմարտի վերջում ձերքը բարձրացնում են, ասենք ուրախությանը չափու սահման չկար, իսկ թուրքը պարկած էր իր ոտքերի տակ։ Ամենահաճելի պահը, ամենա մեր համար, չգիտեմ, ուրախության գագաթնակետներ, որ հիմա ասենք Ադրբեջանի մարզիկները, ասենք իրանց անցնելը մի քիչ դժվար է, որովհետև իրանք է շատ պատրաստված են, զոր են, շատ պատրաստ, և նրանց պատրաստությունը գիտեք ինչու է կայանում, նրանք իրանց երեխաներին տրամադրում են, շատ վատ են տրամադրում հայերի նկատմամբ, ահավոր, որ նրանք մեր թշնամիներն են, մենք պետք է նրանց էլ չշարունակեն։ Իսկ մենք մեր երեխաներին դա չենք սովորացրել, մենք սերմանել ենք այն, որ պտիկ կրես, ուրիշ ոչ մի բան չունենք դրանց հետ, կրում ենք, ձեռքդ բարձրացնում ենք, ուրախանում ենք և վերջ։ Այս խոսքը տրամադրենք նաև մեր մարզիկին, Սահակ Հովանեսյանին։ Սահակ ջան, պատմի, թե ինչքան ժամանակ է զբաղվում ազատ ոճի մշամարտով, ինչը քեզ գրավեց այս սպորտաձևը, որտեղ յուրաքանչյուրս ունենք մեր նախասիրությունն այս կյանքում, նույնիսկ սպորտի հանդեպ, ու սպորտը տալիս է մեզ առողջ հոգի, առողջ մարմին, առողջ մտածելակերպ, ամենակարևորը։ Մշամարտով զբաղվում եմ արդեն գրեթե 9 տարի։ Սպորտաձևը հայրիկիս խորհրդով եմ եկել մշամարտի, ու փոքր ժամանակ ինքն է շատ էր սիրել սպորտաձևը, նրա խորհրդով ես էլ եկա մշամարտի, և ավելի շատ գրավեց, ու ինքը ռոստը զուտ սպորտ չէ, ինքը մի ուրիշ կյանքա, ոնց որ ասած, մշամարտը, ու ստեղ արդեն դասերից դուրս ամենա կյանքի ինձ գլխավոր նպատակներից մեկն է, որ օլիմպիական ոսկին իմը լինի 28 թվականին, էլի դրա համար պայքարելու ենք, դեվ այդպես էլի։ Ինչքան ժամանակ է պահանջվում մեկ մարզիկից մեկ մրցաշարին մասնակցելու համար, որտեվ գիտեմ, որ նույնիսկ կարող եմ 1 տարի ձգվել, կամ մի քանի ամիսներ, 7 ամիս, 8 ամիս ձգվել, ու նրանք, որ հաղթեն այդ մրցաշարում կամ մասնակցեն, որտեղ առաջնությունները տարբեր են աշխարհի առաջնություն, Եվրոպայի նույնիսկ ներպետական առաջնություններին։ Դե, կախված առաջնությունից ինձ թվում է, գոնե 3 կամ 4 տարի հարկավոր է, որ կարողանաս ինչ-որ լավ արդյունք ցույց տաս, օրինակ Հայաստանում, իսկ դրսի արդյունքի համար, դրսում կայանալիք Եվրոպայի կամ աշխարհի առաջնության համար պետք է ջանք չխնես, օրը 2-3 պարապմունքը, որպեսզի կարենաս ամենաբարձրագույն մեդալները վերցնես, էլի։ Այ ընկեր Սմբատը նշեց, որ քո հակառակորդը, այսպես ասած, մեր թշնամի պետությունից էր, քո զգացողությունները, երբ որ քո անունը հնչում է
արդեն ու Հայաստանի օրներն են հետո արդեն նշում, չէ՞, կամ ըսկը, հա, դրոշն է բարձանում, օրներն է հնչում, քո զգացողություններն ինչպիսին են նախ մինչև մասնակցելը, հա, առաջնությանը ու հետո առաջնությունից հետո, երբ որ դու արդեն հաղթանակած ես դուրս գալիս? Դե որ ասեմ, լարվածություն չի եղել, չէ, այդպես չէ, լարվածություն եղել է, բայց նպատակը մեկն էր, նպատակը մեկն էր հաղթելնել, բայց այնտեղ դե վերջի 10 վայրկյանին շատ այնպես դժվար դիրք էր, որ ինքը կարար միավորաներ, բայց ասենք վերջի ուժս դրել եմ, որ չանել էլ ինքը, ու վերջի 10 վայրկյանում ինքը հա փորձեց չկարողացավ անել, եւ այդպես հաղթանակ ինձ տրվեց էլի։ Այսինքն վարկյանն են, անգամ մեկ վարկյանը կարող է վճռորոշ լինել։ Երեք վարկյանը վճռորոշ կարող է լինել։ Հետաքրքիր սպորտաձևը, ես չգիտեի, որ նման բան կարող է լինել սպորտում։ Ինչ առաջնություններ ես էլ մասնակցել, մի փոքր պամիր քո հենց մասնակցած առաջնություններին, մենք սեղանն ունենք դրված նաև քո մեդալներից, իհարկե սա կարծում եմ ընդամենը երկուսն են, բայց ելույելի շատ ու շատ մեդալներ դու արժանացել ես։ Լավ առաջնություններից 2022 թվականին Խորվաթիայում կայանալիք մինչև 15 տարեկանների Եվրոպայի առաջնությանը արծաթե մեդալակիր եմ դարձել, եւ 2024 թվականին արդեն մեր Հայաստանի առաջնությունը կրելուց հետո կայացավ Եվրոպայի մինչև 17 տարեկանների առաջնությունը, որը Սերբիայում էր Նովի Սադում, այնուհետև Հորդանանում կայանալիք էլ մինչև 17 տարեկանների առաջնություններ աշխարհի, այնտեղ չստացվա, որտեվ Եվրոպայից հետո որոշ վնասվածքներ տրավմաների հայտ եկան, բայց որոշները ժամանակավոր բուժումից հետո արդեն Բահրայնում կայանալիք դպրոցականների գիմնազիադայի առաջնությունում գրավեցի երկրորդ տեղը։ Շնորհավորում ենք, թողեց հաղթանակները շատ լինի, ու մարզիկի ու մարզչի նպատակը նաև, որ շատ ու շատ կոպվեն, պարապեն, զբաղվեն տվյալ սպորտաձևով, որով որ զբաղվում են, ու հաղթանակ գրանցեն։ Ամենակարևորը սա է, մեկ նպատակի, մեկ գաղափարի շուրջ է հավաքված, ու կարծում եմ հենց այնպես, անգամ նույնիսկ երկրորդ տեղի համար շատերը կերազեին, երազեին։ Այս պահին իհարկե խնդրենք մեր ռեժիսորին, որպեսզի ցուցադրի կադրեր, հարգելի ռեժիսոր, խնդրենք ցուցադրել կադրերը Ազատ ոչի Շամարտեի պարապմունքներից եւ հաղթանակներից, եւ մենք շարունակենք մեր զրույցը մեր հյուրերի հետ։ Այ Սահակը նշեց, որ Եվրոպայի առաջնությունը, ես ներկայացնեմ ընկեր սմբատը 3 առաջնությունները, հետո նոր կմանրամասնենք։ Եվրոպայի առաջնությունը կայացել է հունիսի 23-ից հուլիսի 2-ը Սերբիայում, որից հետո աշխարհի առաջնություն Հորդանանում օգոստոսի 23-ից 28-ը, ապա Բահրեյնում հոկտեմբերի 23-ից 30-ը դպրոցականների գիմնազիադա։ Եկեք մանրամասնենք այս 3 առաջնությունները, ինչով էր կարևոր, ինչպես ընտրվեց Հայաստանը, ինչպես ընտրվեց դե իհարկե Աբովյանի ուժեղ թիմը։ Ուրեմն Հայաստանի առաջնությունը, Հայաստանի առաջնությունը կրելուց հետո ձևավորում է հավաքական թիմ, որի գլխավոր մարզիչը Արշակ Հայրապետյանն է, մեր լավ ընկերը, որը շատ աշխատանք է տարել բոլոր երեխաների հետ եւ լավ մրցանակային տեղերով Եվրոպայի առաջնությունից վերադարձել ենք։ Ես էլ եմ մասնակցել այդ առաջնությանը։ Երկրորդը աշխարհի առաջնությանը, սա ասեց, արդեն մենք ունենք տրավմա։ Դե անխուսափելի են սպորտում տրավմաները։ Սպորտում տրավմաները կան, կլինեն։ Մի խոսքով մեր համար ծանր էր, բայց ես չէի պատկերացնում, որ այդքան կխանգարեր իրեն աշխարհի առաջնության ժամանակ, լավ չենք մասնակցել, որից հետո եկել ենք, զբաղվել ենք տրավմաների բուժմամբ մոտ 2 ամիս, ինքը գործ չի արել, գործ չի մտել, բայց հավատը այնքան շատ էր, որ ինքը կարող է իր անցածի հաշվին այս գիմնազիադայում լավ մասնակցել։ Ու գիտեք, ի պարադոքսը որն էր, որ այնտեղ նույնպես առաջինը Ադրբեջանի մարզիկի հետ։ Էլի, ավ ես շատ ուրախացա, ճիշտ ասած, որ առաջինը նրա հետ, նրանք, գիտեք, այն մարզիկը չէր, որը մասնակցել էր Եվրոպայի առաջնությանը, նրանց մոտ ուրեմն փոխվել էր, հա, որովհետև ծրագրերը փոխել էին,
նրանց մարզիկների քանակը շատ են, ունեն ում կարելի է վերցնել։ Երկրորդը թուրք ըմբիշի հետ, որը նույնպես մասնակցել էր աշխարհի առաջնությանը Սահակի հետ, եւ երրորդը ռումինացին, նույնպես էլ Սահակը մասնակցել Եվրոպայի առաջնությանը մասնակցել էր իր հետ։ Մի խոսքով, առաջին ուրեմն Գոտեմարտը հաղթում է Ադրբեջանի մարզիկին, երկրորդ Գոտեմարտ 5-4 հաշվով հաղթում է, երկրորդը 14-9 հաշվով, դա միավորներ են, որոնք շատ դժվարությամբ են տրվում, եւ այդ միավորների արդեն հաղթելուց Իրան պարկացնում է, Տուշեա պարկացնում Թուրքին, եւ դահապարտություն է մեր համար։ Եվ երրորդը Գոտեմարտում է ռումինացին Բիշի հետ, նույնպես հաղթում 9-4 հաշվով, եւ վերջինը Պարսիկի, Պարսկաստանի ներկայացուցիչ հետ, որը գործող աշխարհի չեմպիոնն էր, աշխարհի առաջնությանը Սահակը պարտվել էր իրեն, եւ այս անգամ նույնպես չկարողացավ հաղթահարել այդ արգելքը եւ զբաղեցրեց երկրորդ տեղը։ Բայց ես ասում եմ, ուրախ եմ, որ այդքան տրամաներից հետո, գործ չանելուց հետո ինքը մասնակցում այդ առաջնությանը եւ պատվով իր աշխատանքը կատարում է։ Հա, ես ուրախ եմ, որ մեր մարզիչները, հավաքականի մարզիչները վստահել են, որ կարող է, դա ոչ բոլորին է տրված, մեր ընկեր Վարդանյան Ավետիկը հիմա հավաքականի արդեն պատասխանատուն, ինքը գնում արդեն երիտասարդներ, եւ հավաքականի մարզիչը Ավետիկ Վարդանյանն է, մեր լավ ընկերն է, եւ ուրախ եմ, որ ինքը վստահեց Սահակը մասնակցեց այդ մրցումներին։ Այ խոսում ենք մրցաշարերից, առաջնություններից, նաև ինչքան էլ որ ֆիզիկապես պատրաստված պետք է լինի մարզիկը, նաև բարոյա հոգեբանական վիճակը պետք է բարձր պահել։ Այն նշեցիք, որ ոգևորում եք մշտապես, հենց գոլ մտնելուց առաջ, ոչ միայն Սահակին, այլ Սահակի ընկերներին, այո, այդ բարոյա հոգեբանական վիճակը նաև կարծում եմ, որ պետք է բարձր պահել սպորտաձևում, ցանկացած սպորտաձև, որտեղ նրանք մենամարտի են դուրս գալիս վերջի վերջո, այդ իրենց նախապատրաստվածություն, նախատրամադրվածությունը հաղթանակին պետք է բարձր լինի։ Այն ինչ վերաբերում է մարզիչ աշակերտ հասկացողությանը, մենք անում ենք ամեն ինչ, բայց դա գագաթնակետը չէ, նրանց այլ մասնագետներ են պետք, որ արդեն պետք է աշխատեն այդ հավաքականի մարզիկների հետ։ Այո, մարզիչը կատարում է իր միջև վերջին աստիճանը, ինչ որ իրան հասանելիք է, դեռ կա արդեն բաներ, որ պետք է զբաղվեն համապատասխան մասնագետներ, օրինակ ասենք հոգեբաններ, որոնք մարզիչ, այո, մենք ասում ենք, խոսում ենք, բայց մենք հոգեբան կա ինչ-որ բան, բայց մենք հոգեբան մասնագետ չենք։ Հոգեբանորեն նաև պետք է, եւ պետք է տրամադրել երեխաներին այդ ուղղությամբ, քանի որ մեծ սպորտը մեծ բաներ է պահանջում, շատ մեծ սպորտում լինելու համար պետք է ամեն ինչ անես, որ մարզիկները մնան սպորտում։ Հիմա նայեք, եթե պատանիների հավաքականը քիչ մեդալներ բերի, այդ երեխաները գնում են բանակ, բանակից հետո հազվագյուտ երեխա, որ վերադառնա սպորտ։ Իսկ ասենք մենք ուրախացանք այս տարի, որ 6 հոգի, 6 երեխա կարողացան, չեմպիոն ունեցանք Վանաձորից, Գագի Ղազարյան, մի խոսքով 6 երեխաներ իրենց մինիմումը կատարեցին, եւ ասենք կգնան սպորտային վաշտ, որը շատ օգտակար է, ասենք իրենք պարապմունքներից չեն զրկվելու, որը ստում նաև Սահակը։ Այդ դուք ձեր խոսքում նաև նշեցիք տրավմաները, որոնք անխուսափելի են, արդյոք հեշտ է երկամ երկար ժամանակ է պահանջում տրավման հաղթահարելու, վերականգնվելու եւ նորից պրոֆեսիոնալ սպորտ վերադառնալու համար։ Ուրեմն տրավմաների համար, ասենք մարզիչը չի կարա այդքան բան անի, որ մեր բժիշկները հոյակապ բժիշկներ են,
այն որ ասենք սահակ այդ 2 ամսվա ընթացքում վերականգնվեց մեր բժիշկ Հովանեսյան Սերգեյ եւ Մղչյան անունը մոռացել եմ հոյակա բժիշկներ են որոնք սպորտային բժիշկներ են եւ մենք ուրախ ենք որ Հայաստանում գործում է սպորտային բժշկությունը չգիտեմ հրաշք են գործել ասենք այդ վնասվածքով ուսի վնասվածքով ու ասենք չկա տենց մի հատ ըմբիշ որ այդ վնասվածքները չունենա բարձրակարգ տարիներով տենց աշխատում են ոնց որ իրաց համար սովորություն լինի պարտադիր լինի այդ վնասվածքը օրինակ մեր Արտուր Ալեքսանյանը երկու կողերի ջարդած եվրոպայի չեմպիոն դարձավ ասենք ոնց որ սովորական բան է էլի հա դժարթված է ջարդված է ի՞նչ անեն չէ կարևոր որ չընկճվեն չեն ընկճվում ըմբիշները ընկճվող որ մարդիկ չեն, իրանք չեն կարող ընկճվել։ Դրա համար այս ընտանիք է։ Եթե դրսում անգամ տեսեն ականջ ջարդած, ըմբիշ կմոտիկանանք, խոսեն, թե չեն ճանաչում։ Բացարձակ այլ ազգի են, կմոտենան։ Հնարավոր չի որ չմոտենան, չհարցնեն որտեղից էս կամ ինչո կարամ օգտակար լինեն։ Այն երբ որ դրսում մրցաշարին մասնակցում եք, այդ առաջնությունները իրականանում են Հայաստան անունը կարծես թե շատերին անծանոթ է լինում, մասնակցում են աշխարհի շատ ու շատ երկրներից, 40 երկիր, 170 երկիր, շատ ու շատ երկրներ, որ մասնակցում են այս զգացողությունը, երբ որ Հայաստանի անունը հնչում է, ինչ կասի սահակը, ինչ զգացողություններ են ապնանում կողմից։ Ես ասեմ, իմիջալյոց Օլիմպիական կոմիտեն Գագիկ Ծառուկյանի ղեկավարելուց հետո չկա այնպես երկիր, որ Հայաստանի մասին չի մանա։ Բացառվում է, որ չի մանա, որովհետև իր այդ ժամանակատվածում այնքան Եվրոպայի աշխարհի չեմպիոններ են տվել, որ ամբողջ պատմության ընթացքում չի եղել այդպես բան։ Եվ հիմա մենք 2000 թվականին այդ ժամանակներ, եթե մի հատ Եվրոպայից, ասենք, պատանների մեդալ բերում էին, ուրախանում էինք, մենք մեդալ ունենք։ Իսկ հիմա, եթե 5-6 մեդալից պակաս լինում, կասում ես ինչ են կարել։ Քիչ է։ Քիչ է։ Այ այդքան արդեն մենք առաջընթաց ունենք երկու ոչում էլ, ազատ ոչն էլ, հունահռոմեական ոչն էլ, նրանք մի քիչ ավելի շատ են ունենում, բայց այս վերջի տարիները մենք ավելին ենք անում։ Ինչ կարծես սահակը։ Լավ, շարունակեք։ Մեր մարզիչները, հավաքականի մարզիչները ինչ ասեմ, մեր համար իդեալական է։ Բոլոր 3 խմբերի մարզիչները, պատանիները, երիտասարդները եւ մեծերը բոլորը նայում են այն նախորդներին, ոչ ձեր իրան քաշելով բերում են, որ մեծերի հավաքականում արդեն կարողանան աշխատել։ Եվ բոլորը շատ լավն են իմիջալյոց։ Կարևորը դա է, որ պատրաստվածությունը կա, նպատակը կա, առաջ խաղացումը կա, պետք է այդ առաջ խաղացումը լինի, չնահանջեն, չընկրկեն ու իսկ այդ ամենը մեր երեխաների համար, ասենք, բարի նպաստ պայմաններ ստեղծում են մեր սպորտ դպրոց։ Մեկ մեր Վալեջան Գորի գլխավորությամբ։ Մեր համայնքապետը, որ ասում, մեզ շատ շնորհակալ եմ, որ աշխատում եմ այդ մարզադպրոցում։ Այո, նաև ջեն ողջուններս պարող Ալեչյանին անպայման նեցուկ լինելու հա տվյալ գործում, որովհետև սպորտ ղեկավարելը այսօր այնքան էլ հեշտ գործ չէ, ինչպես նշեցիք, ինչ պարոն Ծառուկյանը ղեկավարում է, հա, սպորտի այս ոլորտը հաղթանակները մշտապես են լինում։ Չի եղել մի բան, ասենք, չգիտեմ, մի գուցե մեր համար է տած մի ինչ որ բանով, հարցով դիմենք կամ խնդրենք ու չկատարվի, չի եղել այդպես դեր։ Ինչ կավելացնես Սահակը, Սահակ ջան, ինչ կավելացնես քո սպորտաձևից, քո հաղթանակներից, այլ խոսեցինք այսքան բազմաթիվ, բազմապիսի, կարծում եմ, որ առաջիկայում էլի ու էլի ծրագրեր կան, պետք է իրագործել ու բնականաբար մեդալներ բերել Հայաստան։ Դե խոսքը ինչ վերաբերվում է դրոշ բարձրացնելուն, շատ մեծ պատիվ է դրոշ բարձրացնելու, ասենք մանավանդ մեծ առաջնություններում, որտեղ 80 երկիր կամ ավել երկիրներ են լինում, ու որ դու լինում ես երրորդ, երկրորդ կամ առաջին տեղը, դա ոնցոր շատ մեծ հպարտություն է, պատիվ է, որ Հայաստանի դրոշը բարձր է սպահում։ Ճիշտ է, դեպքեր լինում են, որ երրորդ կամ երկրորդ են լինում, առաջինը մի քիչ դժվար է լինում, բայց միշտ պարապում ենք, պայքարում ենք, որ միշտ ոսկին լինի։
Ոչ մի արծաթ, միայն ռոզկի։ Իսկ խոսքի ինչ վերաբերում է ամշամարտին, իմ կարծիքով ամշամարտը մի լրիվ ուրիշ կյանք է, որտեղ ոչ միայն ֆիզիկապես կամ, չգիտեմ, տեխնիկապես տվյալները ձեռք բերում, այլ ոչ որ մարդկանց հետ շփում, արդեն հոգեբանություն, ավելի ոչ որ քեզ կառավարել կարենա շադրություններում, ավելի համեստ, չգիտեմ, որոշներին թվում է, որ սպորտում ինչ-որ հաջողությունների հասել ենք, մեզ ավելի բարձր ենք դասում, բայց չէ, մենք սովորական մարդկանց նման, մենք ավելի մեզ լավ ենք զգում, որ սովորական մարդկանց դասին ենք, էլի մեզ ավելի վերջ ենք դասում։ Ինչպես ասել եմ մեծ ընսերվակը, դատարկ մարդն է գորոզանում, իսկ հաղթանակները չի ստիպում, որ մարդը գորոզանալ, ընդհակառակը լինել ժողովրդական, ժողովրդի մեջ, ժողովրդի ծոցից դուրս եկած ու շփվել նրանց հետ ավելի ջերմ, պարզ հասարակերպով, ամենակարևորը դա է։ Եվ ընկեր Սմբատ, առաջիկա պլաններից ու ծրագրերից կարծես թե խոսենք, ինչ ունենք առաջիկայում, ինչ անելիքներ կան, դե իհարկե սպորտը այնպես է, աճող օրգանիզմի նման անընդհատ պետք է շարժման մեջ լինի, ռիթմը չթողի, նոր հաղթանակներ, նոր ձեռբերումներ ու նոր անուններ։ Ցավոք սրտի, մենք պատրաստ ենք վիրահատության Սահակին, քիթը պետք է վիրահատել, որովհետև շատ է խանգարում շնչառությանը, գլխացավեր, պարապմունքի ժամանակ, որոնք խանգարում են։ Ասենք այդ տրավմաները բուժելուց հետո մենք ունենք Հայաստանի առաջնություններ արդեն, ես ցանկանայի, որ չլիներ այդ վիրահատությունը և դեկտեմբերի 20-ին մեծահասակների Հայաստանի առաջնություններ, կուզեի, որ մասնակցել, եթե հասցնենք, կարող է մասնակցենք, և հետ մարդ ամսին, ինձ թվում է, մարդ ամսին կլինի երիտասարդների Հայաստանի առաջնությունը, որը կձևավորի արդեն Հայաստանի հավաքական թիմը, կարծում եմ, որ կունենանք լավ հաջողություններ։ Թող լինեն հաջողությունները մշտապես ու մեր մարզիկները միայն ու միայն ոսկե մեդալներով վերադառնան Հայաստան, սա և մարզչի պատիվն է, և սպորտի կենտրոնի պատիվն է, ինչպես նաև ամբողջ երկրի, որտեղ և մենք երկիր ենք ներկայացնում դրսում Սահակի ու իր թիմակիցների հետ միասին։ Ճիշտ ասած, ես մենակ չեմ աշխատում, իմ նախկին սաներից, հիմա իմ հետ մարզիչ է Սևակ Սուրքիասյանը, նույնպես երկուսով ենք մարզում, մեր աշխատանքը երկուսով է, ասենք թիմային աշխատանք է, չենք թերանում, աշխատում ենք, որ երեխաները ունենան հաջողություններ։ Հիմա ունենք աճող սերունդ, որոնք շատ լավն են, իրոք լավն են։ Նպատակասլաց լինեն ամենակարևորը դեպի առաջ գնալու միտումով։ Շնորհակալ ենք ձեզ, ընկեր Սմբատ, Սահակ ջան, քեզ եւս շնորհակալություն, հաղթանակները մշտապես թող ձեզ հանգիստ չթողնեն, դուք հաղթանակած վերադառնաք Հայաստան, ներկայացնեք ու պատիվը բարձրացնեք հայի անունը, ցանկացած ազգի հետ մենամարտելիս։ Մերսի, մերսի շատ։ Ձեզ հաղթանակներ, հաջողություններ, ձեր գործունեությունը, ընկեր Սմբատ։ Շնորհակալություն, կուզենամ, որ մեր երեխաները փողոցից կտրվեն և զբաղվեն, պարտադիր չի, որ ազատ ոչի մշամարտու, զբաղվեն սպորտով, կտրվեն այդ ամենից, այս հեռախոսներից, այս պլանշետներից, որոնք շատ վատ ազդեցություն ունեն երեխաների վրա։ Ճիշտ ասած, ես արգելում եմ իմ մարզիկներին, մոտները պահեն նման հեռախոսներ, պլանշետներ, որտեղ դա իրանց շատ է խանգարում։ Պետք է ընկղվել սպորտի մեջ ու ի պարապմունքների մեջ։ Թող լինի հենց այդպես, ու մեր ծնողները առավել ուշադիր լինեն իրենց երեխաների առողջության համար ամենակարևորը, հետո նոր սպորտաձևով զբաղվելու։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր հյուրերն էին Գագիկ Ծառուկյանի անվան Աբովյանի սպորտի և մշակույթի համալիր կենտրոնի ազատ ոճի ըմբշամարտի մարզիչ, միջազգային կարգի մրցավար Սմբատ Մինասյանը և նույն սպորտաձևի մարզիկ Սահակ Հովանիսյանը։ Մեր սպորտմեններին մաղթենք քաջ առողջություն և իհարկե հաղթանակներ անսահման։ Այսքանով ավարտենք մեր հարցազրույցը նրանց հետ և իհարկե առաջարկում եմ, որպեսզի վայելել եւս մեկ անգամ լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։
Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտող, և շարունակում ենք մեր աշխատանքը։ Նշենք, որ 3 նոյեմբերի 17-ին նշվեց որպես ուսանողների միջազգային օր։ Այդ օրը աշխարհի մի շարք երկրներում նշվում է 1946 թվականից նոյեմբերի 17-ին Պրահայում անցկացված ուսանողների համաշխարհային կոնգրեսի որոշմամբ։ Թեպետ ուսանողության տոնը երիտասարդական եռանդի, ուրախության և սիրահարական խենթության խորհրդանիշ է, սակայն տոնի ակունքներում ողբերգական դեպքեր են։ 1939 թվականի հոկտեմբերի 28-ին ֆաշիստների կողմից շրջափակված Չեխոսլովակիայի Չեխ ուսանողներն ու նրանց դասախոսները փողոց են դուրս եկել նշելու Չեխոսլովակիայի Հանրապետության 21 ամիակը։ Ֆաշիստները ցրել են հանրահավաքը, բախումների ժամանակ սպանվել է բժշկական ֆակուլտետի մի ուսանողի Յան Օպլետատը։ Այս դեպքին հաջորդած բողոքի ակցիաներն առավել վայրակ ու անարդար ելք են ունեցել։ Նոյեմբերի 17-ին ձերբակալվել է 1200 ուսանող և ուղարկվել Չաքսենխաուզեն համակենտրոնացման ճամբար։ Կոտայք TV-ի ողջ անձնակազմի անունից սիրով շնորհավորում ենք բոլոր ուսանողներին։ Հարգելի ուսանողներ, ընդունեք մեր ջերմ շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Նոյեմբերի 17-ը ողջ աշխարհում առանձնակի ջերմությամբ է նշվում որպես ուսանողների համաշխարհային օր։ Տասնամյակներ շարունակ աշխարհի ուսանողներն ակտիվ և միասնական ներգրաված են ինչպես իրենց երկրների ամենօրյա խնդիրների, այնպես էլ համաշխարհային հիմնախնդիրների լուծմանը միտված գործընթացներում։ Ուսանողությունը համարվում է յուրաքանչյուր պետության զարգացման ու առաջընթացի կարևորագույն երաշխիքը։ Հասարակության երիտասարդ մտավոր ներուժն այն գրավականն է, որ ապահովում է ինչպես պետության հզորությունը, այնպես էլ յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը։ Հմուտ և մասնագիտական գիտելիքներով հարուստ երիտասարդներով է պայմանավորված գիտական մտքի զարգացումն ու ողջ հասարակության առաջընթացը։ Մենք թևակոխել ենք մի նոր դարաշրջան, երբ օր-օրի փոփոխվող համաշխարհային մարտահրավերներին կարող ենք դիմագրավել միայն արդիական գիտելիքներով։ Հայ ուսանողներն այսօր քայլում են մեր երկրի հասարակական կյանքի բոլոր զարգացումներին համընթաց, միաժամանակ լինելով դրանց ակտիվ մասնակիցն ու իրականացնողը։ Թե ինչպիսին կլինի Հայաստանի Հանրապետությունը տարիներ անց, պայմանավորված է նաև ներկայիս ուսանողության ձգտումներով, երազանքներով ու հաստատակամությամբ։ Ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ շնորհավորում ենք Հայաստանի Հանրապետության ուսումնական հաստատություններում սովորող բոլոր ուսանողներին և ցանկանում լավատեսություն, եռանդ, հաստատուն կամք, ուսման մեջ հաջողություններ ու բոլոր նպատակների իրականացում։ Ասում է, երբ որ ուզում ես տեսնել երկրի ապագան, նայիր նրանց երիտասարդների աչքերին, իսկ մեր ուսանողությունը այսօր շատ խոստումնալից ու նպատակասլաց է, թող նրանց յուրաքանչյուր բարի նպատակ իրագործվի ու նրանք դառնան ապագայի մեր երաշխավորները։ Շնորհավորում ենք ևս մեկ անգամ մեր բոլոր ուսանողներին։ Եվ իհարկե 1787 թվականի նոյեմբերի 18-ին Ֆրանսիայում է ծնվել ֆրանսիացի արվեստի գործիչ և գյուտարար Ժան-Լուի Մանդե Դագերը։ Նա համբավվել է լուսանկարչության մեջ դագերոտիպ գործընթացի հայտնագործումը։ Նա հայտնի դարձավ որպես լուսանկարչության հայրերից մեկը։ Չնայած առավել հայտնի է լուսանկարչության մեջ իր ներդրումով, նկատելի ավանդ է թողել նաև որպես նկարիչ և դիորամա թատրոնի հիմնադիր։ Նրա պատվին Դագերը կոչվել թիվ 3256 աստղակերպը, աստերոիդը։ Լուի Դագերը ճարտարապետություն, թատերական դիզայն և համայնապատկերային գեղանկարչություն է սովորել Պիեր Պրևոյից, ով առաջին ֆրանսիացին էր համայնապատկերային գեղանկարչության ասպարեզում։ Դագերը չափազանց հնտացել է թատերական պատրանքներ ստեղծելու գործում, հայտնագործել է դիորաման, 1822 թվականի հուլիսին Փարիզում բացել դիորամա թատրոն։ 1829 թվականից նա սկսել է համագործակցել Նիկիֆոր Նիեպսի հետ, մի գյուտարարի, ով 1822 թվականին պատրաստել էր աշխարհում առաջին հելիոգրաֆը, 1827 թվականին էլ մեզ հասած ամենահին լուսանկարչական խցիկը, 1833 թվականին Նիեպսը հանկարծամահ է եղել և Դագերը միայնակ է առաջ տարել բարեփոխման նպատակ հետապնդող փորձերն ու փորձարկումները և, ի վերջո, հայտնագործել լուսանկարչական այն գործընթացը, որը հետագայում կրել է դագերոտիպ անվանումը։
Այն բանից հետո, երբ գյուտի նկատմամբ մասնավոր ներդրողների հետաքրքրությունը հարուցելու բոլոր փորձերն անհաջողության են մատնվել, Դագերը 1839 թվականին որոշել է հանրայնացնել այն։ Գյուտը հրաշքի տպավորություն է գործել, ընդունվել մեծ խանդավառությամբ, լայն թափով տարածվել հանրության մեջ։ Նա վախճանվել է 1851 թվականի հուլիսի 10-ին Սրտինոպայից, Փարիզի մերձակայքում ընկած Բյուս-սյուր-Մարն քաղաքում, որտեղ հետագայում կանգնեցվել է նրա հուշարձանը։ Դագերի անունը 71 այլ անվան անձանց անունների հետ փորագրված է Էյֆելյան աշտարակին։ Շնորհակալություն Դագերին, լուսանկարչական ապարատը հայտնագործելու Նիեպսի հետ միասին իհարկե, բայց ասում ենք Դագերոտիպ, այդ լուսանկարչական ապարատը հայտնագործելու պատվին է, որ կոչում ենք մենք նրան Դագեր։ Շնորհակալություն նրան, որ այսօր մեր կյանքը ելավելի պատկերավոր է դարձրել, լուսանկարվել սիրում ենք բոլորս։ Եվ իհարկե մեր բարելույս ծրագիրը մոտենում է իր տրամաբանական ավարտին, սակայն ավարտին մենք պատրաստել ենք հետաքրքիր մի տեսանյութ, հետաքրքիր փաստեր էջում առաջարկում եմ դիտել Սարդարապատի հուշահամալիրի մասին պատմող տեսանյութը, դիտում ենք այն և այսքանով ավարտում մեր բարելույս ծրագիրը պարտադիր հանդիպելու պայմանով։ Կհանդիպենք վաղը նույն ժամին, ես Երվան Մարեյանն եմ, այսօր նոյեմբերի 18-ն է, օրը 2:07, մեզ բարի ու խաղաղ աշխատանքային շաբաթ եմ մաղթում բոլորիս, ովքեր որ աշխատում են, իսկ մեր հայ ժողովրդին խաղություն և բարեկեցություն։ Մնացեք խաղությամբ։Հայաստանում ճամփորդելիս դուք կհանդիպեք բազմաթիվ հուշահամալիրներ և հուշարձաններ, նվիրված երկրի համար կարևոր պատմական իրադարձությունների կամ ազգային հերոսների հիշատակին։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը Հայաստանի ամենախոշոր և մասշտաբային համալիրներից մեկն է։ Հուշահամալիրը գտնվում է Արմավիրի մարզի Արաքս գյուղի մոտ, պատմական մայրաքաղաք Սարդարապատից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Այն կառուցվել է հենց այն վայրում, որտեղ 1918 թվականին հայ ժողովուրդը հաղթանակ է տարել թուրքական կանոնավոր զավթիչ բանակի հանդեպ։ Սարդարապատի հուշահամալիրը կառուցվել է 1968 թվականին, շինարարությունը տևել է գրեթե 5 տարի։ Ամբողջ համալիրը կառուցված է կարմիր տուֆից։ Այն բացվել է Սարդարապատի ճակատամարտի 50-ամյակին։ Հեղինակը ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանն է, քանդակագործները Արշամ Շահինյանը, Սամվել Մանասյանը և Արա Հարությունյանը։ Այս հոյակեր ճարտարապետական համալիրը ներկայացնում է հայ ժողովրդի փառահեղ հաղթանակը և ճակատամարտի կարևորությունը Հայաստանի համար։ Սարդարապատի ճակատամարտը տեղի ունեցել ներկայիս Արմավիր քաղաքի մոտակայքում 1918 թվականի մայիսի 21-29-ը։ Հոկտեմբերյան հեղափոխությունից հետո թուրքերը, խախտելով երզնկայում կնքված զինադադարը, անցան պետական սահմանը և սկսեցին հայ ազգի ոչնչացման իրագործումը։ 1918 թվականի մայիսի 21-ին թուրքական ուժերը ներխուժեցին Արարատյան դաշտավար և գրավեցին Սարդարապատ գյուղը։ Քայլ առ քայլ նրանք մոտենում են Երևանին, ճակատագրական վտանգ ներկայացնելով հայ ազգի ապագայի համար։ Վճռական ճակատամարտը տեղի ունեցավ 1918 թվականի մայիսի 22-ին։ Երիտասարդներն ու ծերերը, կանայք և երեխաները միացան զինվորներին, որպեսի պաշտպանեն հայրենիքը։ Սարդարապատի 9-օրյա ճակատամարտն ավարտվեց հայերի լիակատար հաղթանակով, որի արդյունքում հակառակորդը ջախջախվեց ու հետ շպրտվեց։ Այս ճակատամարտը վճռական նշանակություն ունեցավ Արևելյան Հայաստանի և հայ ժողովրդի պատմության համար։ Այն հաճախ համեմատվում է Ավարայրի ճակատամարտի հետ։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը բաղկացած է ինքնուրույն ճարտարապետական և քանդակագործական կոմպոզիցիաներից, թևավոր ցուլերի հզոր արձաններ, զանգակատուն, Սարդարապատի ճակատամարտի և Ղարաբաղյան պատերազմի հերոսների գերեզմաններ, արծիվ հերոսների ծառուղի, քանդակներով զարդարված հաղթանակի հուշապատ և գեղեցիկ ծառուղիներ, որոնք տանում են Հայաստանի ազգագրության թանգարան։ Ընդհանուր առմամբ համալիրն առանձնանում է իր մասշտաբայնությամբ և հարուստ սիմվոլիկայով, հատկապես տպավորիչ են թևավոր ցուլերի և հաղթական զանգերը։ Զանգակատան բարձրությունը 25 մետր է։ Երեք շարքով կախված զանգերը հնչում են ամեն տարի Սարդարապատում հաղթանակ տանելու օրը և այլ հանդիսավոր արարողությունների ժամանակ։ Ինչ վերաբերում է թևավոր ցուլերին, ապա ըստ Ռաֆայել Իսրայելյանի գաղափարն այն է, որ ցուլերը պաշտպանում են ընկած հերոսների գերեզմանները։ Հուշապատի բարձրությունը 7 մետր է, եզրերում 9 մետր,
իսկ լայնությունը 55 մետր։ Պատի երկու կողմերի վրա ներկայացված են Սարդարապատի ճակատամարտը խորհրդանշող պատկերներ։ Պատի կենտրոնում կամարաձև անցում է, որը խորհրդանշում է բացվող հեռանկարները։ Հրապարակից ձախ գտնվող ծառուղու երկայնքով տեղադրված են մի շարքով կանգնեցված 5 քարե արծիվների հսկայածավալ քանդակներ։ Քանդակների բարձրությունը 6 մետր է։ Արծիվները խորհրդանշում են հաղթանակած մարտիկների քաջությունը և հայ ժողովրդի անպարտ ոգին։ Ի սկզբանե նախատեսված էր, որ արծիվները պետք է դեմքով ուղված լինեին Հայաստանի հարավային սահմանի և Թուրքիայի կողմը։ Սակայն թուրքական իշխանությունների պաշտոնական բողոքից հետո խորհրդային կառավարությունը հեղինակներին հանձնարարել է փոխել արծիվների դիրքը։ Այժմ արծիվները նայում են բիբլիական Արարատին։ Ինչպես տեսնում եք, համալիրի յուրաքանչյուր մասն ունի հատուկ նշանակություն և կարևորություն։ Հուշահամալիրը ներառում է նաև Հայաստանի ազգագրության թանգարանը, որը կառուցվել է մի փոքր ավելի ուշ։ Ռաֆայել Իսրայելյանը, գտնելով, որ համալիրին ինչ-որ կարևոր բան է պակասում, նախաձեռնում է թանգարանի կառուցումը։ Թանգարանի շենքը յուրահատուկ ճարտարապետական լուծումների շնորհիվ նմանեցվել է ամրոցի։ Շենքը չունի լուսամուտներ, միայն հարավի հետևի ճակատի երկու ութանիստ աշտարակներից մեկում Արագածին, մյուսը Արարատին ուղված երկու բացված լուսամուտ է արված։ Թանգարանը պարունակում է 70 000-ից ավելի առարկաներ, որոնք պատմում են հայկական լեռնաշխարի բնակիչների կենցաղի ու մշակույթի մասին, վաղնջական ժամանակներից մինչև մեր օրեր։ Հավաքածուն իսկապես հսկայական է, այնտեղ կտեսնեք նաև բազմաթիվ լուսանկարներ և փաստաթղթեր, որոնք բացահայտում են Սարդարապատի պատմական ճակատամարտի տեսարանները։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը հպարտության, քաջության և գոյատևման հոյակապ խորհրդանիշ է։ Այն միավորում է հայ ժողովրդի պատմությունը, ավանդույթներ ունեցող ճարտարապետությունը և բազմադարյա ազգային մշակույթը։ Այցելեք համալիր, եթե ձեզ հետաքրքրում է Հայաստանի պատմությունը և Սարդարապատի աննկարագրելի մեծ նշանակություն ունեցող հերոսամարտը։ Ազդեցիկ հուշահամալիրը և ճակատամարտի մանրամասներն անկասկած մեծ տպավորություն կթողնեն ձեզ վրա։